Ցույցը անհրաժեշտ էր, ավելին ես գտնում եմ ցույցը շատ ավելի մարդաքանակ պիտի լիներ, շատ ավելի մենք հստակ դիրքորոշում պիտի արտահայտենք եւ ոչ միայն այն առումով, որ բան, դա նաեւ խորհրդանշական իմաստ ունի եւ ունի նաեւ միջազգային իրավունքի առումով, այսինքն որ հայ ժողովուրդը չի հաշտվել իր տարածքների օկուպացիայի, դա շատ կարեւոր հանգամանք է։ Ակնհայտ է, որ Դավութօղլուի այցը իրենց համար կարեւոր էր ավելի շատ ստեղծելու մի պատրանք համաշխարհային հանրության եւ, ասենք, դիվանագիտական շրջանակների համար, որ Հայաստան-Թուրքիա հարաբերությունների մեջ ինչ որ գործընթաց կա, երկխոսություն։ Եւ գիտեք, մինչեւ իսկ այդ 1 ժամ 20 րոպեանոց առանձնազրույցը, որ Նալբանդյանի հետ Դավութօղլուն ունեցավ, ես վստահ եմ Դավութօղլուն ամեն ինչ անում էր ձգձգելու համար այդ հանդիպումի ժամանակը, ցույց տալու համար, որ իբր ինչ որ լուրջ հարցեր են քննարկվել, թեև ես վստահ եմ, որևէ լուրջ հարց էլ չի քննարկվել։ Եթե Երևանում չլիներ Սևծովյան տնտեսական համագործակցության նիստը, Թուրքիան հաստատ նախարարի մակարդակով չէր ներկայացվի։